հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Գևորգ Պապոյանին։ Համեցեք, պարոն Պապոյան։ Շնորհակալություն ազգային ժողովի մեծ արգո նախագահ, կառավարության և խորհրդարանի հարգարժան անդամներ, սիրելի հայրենակիցներ, ես խոսելու եմ այսօր հիմնականում տնտեսական արձանագրված ցուցանիշներից, միևնույն ժամանակ բնականաբար առկա որոշակի քաղաքական գնահատականներին փորձելու եմ նաև այս համատեքստում որոշակի գնահատականներ տալ։ Նախ առաջինը սկսենք ամենակարևոր թվից։ Ընդհանրապես կառավարության գործունեության ամենակարևոր ցուցանիշը թերևս եւ ամենակարևոր ակնկալիքը մեր քաղաքացիներից թերևս տնտեսական կայուն աճի ապահովումն է, որը պետք է ապահովի քաղաքացիների բարեկեցությունը։ Այս տեսանկյունից ամենաբնութագրող ցուցանիշը կարող ենք ասել, որ համախառն ներքին արդյունքի աճն է, որի մասին արդեն բազմիցս խոսվել է՝ 12.6%։ Բայց այս ցուցանիշը ըստ էության ոչինչ չի ասում, եթե մենք այն չենք դիտարկում համեմատության մեջ։ Համեմատության մեջ նշենք, որ միջին աճը 2022 թվականի աշխարհի երկրների եղել է 3.4%, իսկ զարգացած երկրների դեպքում, այսինքն, այսպես ասենք, մեր նման երկրների դեպքում դա 4% է կազմել 2022 թվականին, այսինքն մեր նման երկրների այդ համեմատած Հայաստանի Հանրապետությունը 3.7 անգամ ավելի արագ է աճել, քան մեր մրցակիցները։ Այդ թվում օրինակ Ադրբեջանը, որտեղ տնտեսական աճը եղել է 4.6% 2022 թվականին։ Հիմա հաջորդ կարևոր ցուցիչին եմ ես ուզում առադառնալ, առհասարակ այս թվերին ես չէի առադառնա, եթե անընդհատ ընդդիմության կողմից շահարկվեր այն միտքը, թե երբ ինչպես մենք պարտվեցինք, ինչու եղավ պատերազմի ելքը այսպիսին եւ այլն։ Ես ուզում եմ նշել, որ երբ որ մենք դիտարկում ենք եւ ընդհանրապես ամենակարևորը, երբ ենք մենք պարտվել այս պատերազմում, իհարկե բազմաթիվ պատճառներ կարող ենք բերել, բայց օրինակ այդ թվերը 2005, 2006, 2007 թվականների համար մեզ որոշակի պատկերացում կարող ենք տալ։ Ճիշտ է, այդ տարիներին Հայաստանը ունեցել է երկնիշ տնտեսական աճ, բայց Ադրբեջանի տնտեսական աճը 2-3 անգամ ավելի բարձր եղել, քան Հայաստանինը։ Օրինակ Ադրբեջանը 2005 թվականին աճել է 28%-ով, 2006-ին 34.5%-ով, 2007-ին 25.5%-ով։ Այդ տարիներին Հայաստանը աճել է 10%-ից մի փոքր ավել, բայց աշխարհն է եղել բարձր աճի տեմպի մեջ, եւ կարելի է ասել, ուղղակի ոչինչ չի, ինչ էլ չի, եւ բանել չանեինք 10% աճ կամ ավել, մի փոքր ավել պակաս կլիներ։ Ահա այս ժամանակ ենք մենք պարտվել Ադրբեջանի եւ այս 30-35%-անոց տնտեսական աճի ժամանակաշրջանում է, որ Ադրբեջանը իր այդ ռեսուրսները հիմնականում այսպես ասած կապիտալացրել է եւ հետագայում կարողացել է դրանք վերափոխել այլ ռեսուրսների եւ դրանով նաեւ ինչու ոչ հաստել հաջողության։ Եվ հենց այս տարիներն էին, որ Հայաստանը պետք է շատ ավելի բարձր տնտեսական աճ ունենար եւ շատ ավելի մեծ կապիտալ կուտակեր, որ կարողանար հետագայում մրցակցել Ադրբեջանի հետ։ Եվ իրականում մեր պարտությունները հենց սկսվել են 2004, 5, 6, 7 թվականներից, որը մենք մեր որոշակի շրջանակներ անվանում են կամ կարող են անվանել Հայաստանի համար երկնիշ տնտեսական աճի կամ փայլուն ժամանակաշրջան, բայց ուզում ասել, որ փայլուն ժամանակաշրջանը եղել են այդ ժամանակ աշխարհի համար, եւ իրականում մեր մրցակիցները, մեր հակառակորդները, մեր ճշնամիները շատ ավելի բարձր տնտեսական աճ են այդ տարիներին ապահովել, եւ սա կարևոր է իմ կարծիքով այս գնահատականը տալու համար։ Հաջորդ կարևոր ցուցիչը, ես կարծում եմ, որին պետք է առադառնանք, դա 2008-2017 թվականներն են։ Ինչու 18-ին չեմ առադառնում, որտեղ 2018-ին քաղաքացիական պայմանագիրը կամ մեր կառավարությունը շատ ավելի երկար ժամանակ է եղել իշխանության, քան նախորդ իշխանությունները, եւ այս առումով ես 2008-ը թերևս ավելի շատ կհամարեմ մեր հաջողությունների, եթե ինչ որ տեղ եղել անհաջողություն եղել, անհաջողությունների ժամանակաշրջան։ Հետևաբար ես 2008-17 ժամանակահատվածն եմ դիտարկում։ Հայաստանի Հանրապետության համախառ ներքին արդյունքը 2008 թվականին արդյունքներով կազմել է 11.66 միլիարդ դոլար։ 2017 թվականին այն կազմել է 11.53 միլիարդ դոլար։ Այսինքն փոխանակ ավելանա դոլարային արտահայտությամբ 130 միլիոն դոլար էլ պակասել է։
կարող եք տեսնել արժուքի միջազգային հիմնադրամի IMF-ի ռիպորտներում։ Սա այստեղ է, որ մենք պատերազմը պարտվել ենք։ Այսինքն 10 տարվա ընթացքում մեր համախառն ներքին արդյունքը փոխանակ դոլարային արտահայտության օրինակ աճ էր, այնքան դոլարային արտահայտությամբ նվազել է։ Ու դրամային արտահայտությամբ ինքը մի փոքր աճ ունի, բայց իրականում, եթե այսպես դիտարկենք, որտեղ աշխարհի երկրները մեծ հաշվով հենց այդ դոլարային արտահայտությամբ են իր այդ մրցակցում, որտեղ աշխարհում ապրանքներն ու ծառայությունները հիմնականում այն ինչ որ մեզ հետաքրքրում է հատկապես հիմա, հենց դոլարով են վաճառվում ու գնվում։ Եվ այս կոնտեքստում տեսնում ենք, որ այս տասնամյակը իրականում հենց ողբերգության տասնամյակը եղել, եւ այս տասնամյակին ցավոք սրտի չէր կարող չհաջորդել այն, ինչ որ տեղի ունեցավ դրան հաջորդող տարիներին։ Հիմա հաջորդն է գալիս, լավ, բա մենք ինչ ենք արել, ինչ ենք մենք արել։ Եվ այո, այստեղից մենք խոսել ենք, որ մենք հուսահատ փորձեր ենք իրականացրել 2018-ին եւ դրա հաջորդող ժամանակահատվածում այս իրավիճակը փոխել։ Եվ այդ փորձերը եղել են իրապես, դրանք արդյունքները կան, բայց դրանք, ինչպես տեսնում ենք, այո, հուսահատ էին, ինչու՞, որովհետեւ համախառ ներքին արդյունքը, որը 17 թվականին կազմում էր 11.53 միլիարդ, այսօր արդեն 19.5 միլիարդ դոլար է, կամ աճել է 7.04 միլիարդ դոլարով, կամ տարեկան 1.760 միլիարդ դոլարով։ Այսինքն այն ժամանակ տարեկան պակասել է միջինը 13 միլիոն դոլարով, հիմա տարեկան ավելացել է 1 միլիարդ 760 միլիոն դոլարով։ Հասկանալի է, որ այստեղ ուղղակի համեմատության խոսքը վերաբերվում է ուղղակի չի վերաբերվում, եթե անգամ 18 թվականի ցուցանիշով վերցնեմ, որը 12.46 միլիարդ էր, ապա ստացվում է մոտավորապես 20 անգամ համախառ ներքին արդյունքի աճի տեմպի արագացումը տեղի ունեցել նախորդ ժամանակաշրջանի համեմատ։ Սա դոլարային արտահայտությամբ։ Հիմա կարող են ինձ քննադատել, ասել, դե դուք դոլարով եք դիտարկում, մեկեք դրամային արտահայտությամբ դիտարկենք։ Շատ լավ, հիմա դրամային արտահայտությամբ ենք նայում։ 2013-2016 թվականներին Հայաստանի համախառ ներքին արդյունքը 6.6 տրիլիոնից դարձել է 5.1 տրիլիոն, այսինքն 3 տարում ավելացել է 500 միլիարդ դրամով, տարեկան 167 միլիարդ դրամ, այնինչ միայն 21-22 թվականներին 7 տրիլիոնից դարձել է 8.5 տրիլիոն, այսինքն 1 տարում ավելացել է 1.5 տրիլիոնով, 9 անգամ ավելի արագ ենք մենք 2022 թվականին զարգացել, քան թե 2013, 14, 15, 16 թվականներին։ Սա այս թվերը պարզապես նրա համար չեմ ներկայացնում, թե հիմա ինչպիսի տնտեսական մեծ բում է եւ այլ։ Այս թվերը ներկայացնում նրա համար, որ մենք ունեցել ենք կորցրած տասնամյակներ, եւ այդ կորցրած տասնամյակները չէին կարող իրենց արդյունքը չունենալ պատերազմի դաշտում, իրենց արդյունքը չէին կարող ունենալ գիտության մեջ, իրենց արդյունքը չէին կարող չունենալ ուրեմն արտագաղթի մեջ եւ մնացած բոլոր ցուցանիշների պարագայում։ Սրանք ուղղակիորեն ցույց են տալիս այն պատճառահետևանքային կապը, թե ինչու տեղի ունեցավ պատերազմը 2020 թվականին եւ ինչպես եւ ինչու հենց օրինակ ավելի առաջ տեղի չունեցավ։ Շատ պարզ պատճառով, եթե մենք ամեն հաջորդ տարի ունենում ենք շատ ավելի մեր մրցակցությունը մեր հակառակորդ պետության հետ ավելի մեծանում է, բնականաբար ինչու պետք է նրանք շտապեն։ Ընդհակառակը իրենք ժամանակ էին ձգում, որովհետև ամեն հաջորդ տարի մեր ու իրենց տարբերությունը գնալով էլ ավելի էր մեծանում։ Եվ այն ժամանակ, երբ որ իրենք հասկանում են, որ մեր ու իրենց տարբերությունը ոչ թե մեծանում է, գնալով փոքրանում է, այդտեղ իրենք շտապեցին եւ հասկանալի էր արդեն մնացած, այսպես ասած, մնացածի մասին, ինչպես ասում են, բոլորս տեղյակ ենք։ Հիմա այս ամեն ինչը, եթե վերացենք մեկ անձի համար, հա, այսպես հնան նոմինալ եթե դիտարկենք, ապա Հայաստանը 2022 թվականին ունի իր պատմական ռեկորդային առավելագույն համախառ ներքին արդյունքը նոմինալ հնան, որը կազմում է 6580 դոլար։ Այս ցուցանիշը 17 թվականին եղել է ընդամենը 3870 դոլարի սահմաններում, տարբերությունը ուրեմն կազմում է 2710 դոլար, որը տարեկան աճը կազմում է 542 դոլար։ Այնինչ, օրինակ 2008-2017 թվականներին որևէ աճ տեղի չի ունեցել։ Ընդհակառակը նույնիսկ
gîte şat manere kaş xoranu tveri meç 4 dolar tarekan nvazele 4 dolar 2008 tvakanin nominal hnan yegele 3910 2017-i 3870 40 dolarov ankam uremen nvazele hima yes est noris em gerkenum aveli kan nu grete 10 rope yes saksetsi sra vra bat yes es tverov yes uzetsa nayev mer khagakatsinerin tsuits tal vor irakanum meng inchpisi kortsras tasnamyakner enk unetsel inchu e tegi inchu e meng anntat khosum enk anvtangutyunits anntat khosum enk 44 orya paterazmits bat dra khorkhayin patjarnere te inchu hens da tegi unetsav 20 tvakanin voch aveli shut chen dra mech shat hachakh tntesagitakan arumov chen khoranum bat im hetazotutyunere tsuts en talis vor uaki bnakanabar es tveri es hashvakner adrbejanum amen tari arel en yev inchu e orinak inchu petk e da aveli shut chanel yete nakhkinum eli em kerkenum amen yurakanchur tari mer u irens heravorutyunu gnalov metsanum er yev meng kortsras voch e tariner el tasnamyakner enk meng tesnum vor unetsel enk hima yes aynu amenayniv կուզեմ մի փոքր էլ տնտեսության մեջ մի քանի ցուցանիշների անդրադառնալ, չեմ ուզենա անդրադառնամ միայն 22 թվականին, կուզենամ անդրադառնամ նաև ընդհանրապես համեմատության մեջ 17-22 թվականներին ինչ է արել այս կառավարությունը, որովհետև ավելի երկար ժամանակահատվածում ավելի լավ է երևում պատկերը։ Շատ պարզ պատճառով, ինձ համար շատ ավելի շահեկան դիրքերից կլիներ ներկայացնել միայն 22 թվականը, որտեղ ցուցանիշները շատ մեծ են, բայց 18-22-ի մեջ ցուցանիշները նույնիսկ ավելի են փոքրանում, որովհետև հասկանալի է, մենք ունեցել ենք պատերազմի տարի, COVID-ի ժամանակաշրջան, որտեղ անկում է եղել։ Եվ ես դրա համար ավելի մեծ պատկերի մեջ եմ ուզում մեր թվերը ներկայացնել։ Այդ առումով ուզում եմ նշել, որ արդյունաբերական արտադրանքի ծավալը 17-22 թվականներին աճել է գրեթե 50%-ով։ Գրեթե 50%-ով աճել է 1.8 տրիլիոնից հասնելով գրեթե 2.7 տրիլիոնի։ Շինարարության ծավալը աճել է մոտ 30%-ով, 430 միլիարդից հասնելով 541 միլիարդի։ Առևտրի ծավալը մոտ 68-69%-ով է աճել, 2.6 տրիլիոնից հասնելով 4.4 տրիլիոնի։ Ծառայությունների ծավալը աճել է 44%-ով, 80%-ով է աճել, 1.4 տրիլիոնից հասնելով գրեթե 2.6 տրիլիոնի։ Այս ցուցանիշները ես կարող եմ նաև 13 թվականի համեմատության մեջ բերել, ասենք օրինակ ես նշեցի, որ ծառայությունները հիմա վերջին 4-5 տարում աճել են 80%-ով, ասենք նույն 13-17 թվականներին նույն համաչափ ժամանակահատվածում աճել են ընդամենը ասենք 44%-ով։ Բոլոր ցուցանիշներով մենք ունենք տնտեսական աճի արագացման տեմպ։ Եվ այս առումով կարծում եմ, որ մեր քաղաքացիները նաև եւ այն, որ մենք խոսում ենք, որ նոր աշխատատեղեր են ստեղծվել, մեր ընդդիմությունը ասում է, չէ, աշխատատեղ չի ստեղծվել, այլ ստվերից է դուրս եկել։ Միգուցե դրա մի փոքր մասը այդպիսին է, բայց չի կարող տնտեսական տեմպեր արագանալ կրկնակի եւ դա ասել, որ ոչինչ տեղի չի ունեցել։ Չի կարող արդյունաբերությունը 46%-ով աճի, բայց ասենք այնտեղ աշխատատեղեր չի ստեղծվել, այլ բոլոր աշխատատեղերը պարզապես տվերից դուրս է եկել։ Չի կարող առևտուրը 68%-ով աճել, բայց ասենք օրինակ այնտեղ աշխատատեղեր չի ստեղծվել, դրանք բոլորը ստվերից են դուրս եկել։ Ընդհակառակը, ես կարծում եմ, որ աշխատատեղերի մեծ ամասնությունը հենց իրականում նոր ստեղծված աշխատատեղերն են, որովհետև այն տնտեսական աճի տեմպերը, որոնց մասին ես խոսեցի, ուղղակի այլ եզրակացության հնարավորություն չեն տալիս, որովհետև չի կարող տնտեսությունը կուտակային առումով, ուրեմն հասարակ օրինակ, հա, ամբողջ մի տասնամյակի ընթացքում չաճի դոլարային արտահայտությամբ, մնա նույնը, բայց 4-5 տարում ավելի քան 7 միլիարդ դոլարի համախառ ներքին արդյունքը մեծանա բացարձակ արժեքով, բայց այդտեղ աշխատատեղեր չստեղծվեն կամ աշխատավարձի բարձրացում տեղի չունենա, դա ուղղակի տնտեսագիտական առումով նոնսենս է։ Կուզում եմ առադառնամ հաջորդ կարևոր հարցին, որը մեր քաղաքացիներին շատ է մտահոգում, գնաճի մասին, այսօր առիթ չեղավ գնաճի մասին խոսելու, բայց ուզում եմ նշել, որ այստեղ, այո, վարչապետը շատ կարճ անդրադարձավ գնաճին, որ մենք կրկնակի մեր ցուցանիշից բարձր ենք եղել, այո, բարձր ենք եղել, բայց նաև միևնույն ժամանակ մեր հետ համեմատող երկրների մեջ եղել ենք ամենացածր գնաճ ունեցող երկրներից մեկը։ Մեր հարևան բոլոր երկրները ավելի բարձր գնաճ են ունեցել, քան մենք, օրինակ Թուրքիան 72%, Իրանը 49%, Ադրբեջանի դեպքում 13.8%, Վրաստանի դեպքում նույնպես 11.5%։ Բոլոր ես հիմա բազմաթիվ երկրներ կնշեմ, որոնք մեր նման երկրներն են կամ
իրենց զարգացումամբ կամ տարածաշրջանով համատաբար մոտ են, եւ այդ բոլոր երկրներ ունեցել են ավելի բարձր գնաճ, քան մենք. Մոլդովա, Ուկրաինա, Լատվիա, Չեխիա, Ղազախստան, Բելարուս, Հունգարիա, Լեհաստան, Մակեդոնիա, Բոսնիա, Կիրգիզիա, Ռուսաստան, Բուլղարիա, Մոնտենեգրո, Սլովակիա, Սերբիա, Նիդերլանդներ, Թուրքմենստան, Ուզբեկստան, Խորվաթիա, Բելգիա եւ այլն եւ այլն։ Եվ վերջի վերջո աշխարհում միջին գնաճը եղել է 8.7%, իսկ մեր գնաճը մեր վիճակագրական ծառայության հրապարակած եղել է 8.6%, այսինքն 0.1%-ով ավելի ցածր։ Եվ էլ ավելի կարևոր ցուցանիշ էստեղ կարող եմ ասել։ Մեր գնաճի հիրախավորման նպատակադրման քաղաքականության արդյունքում արդեն գնաճը եկել է 5.4%-ի, ինչը այն նշաձողի մեջ է, որը որ ազգային ժողովը դրել է կենտրոնական բանկի առաջ։ Այսինքն փաստացի 4% պլյուս մինուս 1.5, 5.5%-ը դա առավելագույն գնաճն է, այսպես ասած, որ կարող է լինել։ Հիմա արդեն 5.4% ենք, այսինքն այս առումով նույնպես եկել ենք այն միջնաժամկետ, որ թիրախավոր որում ենք, որ պետք է գայինք մեր գնաճի թիրախին, այդ թիրախի սահմաններում ենք մենք եկել։ Հաջորդը, այստեղ խոսում ենք միջին ամսական աշխատավարձների մասին։ Նորից պետք է որոշակի համեմատությունների մեջ անպայման դիտարկել։ 2017 թվական գնաճային աշխատավարձերը 177.8000 դրամ են անվանական աշխատավարձը, 2022 թվականին արդյունքներով 235.6000 դրամ։ Բացարձակ արժեքով անվանական աշխատավարձը ավելացել է 57.8000 դրամով, բայց իրականում մարդկանց իրական աշխատավարձը ավելի մեծ է ավելացել։ Ինչու՞, որովհետև հիմա 22 թվականի արդյունքներով եկամտային հարկի տոկոսադրույքը եղել է 21%, իսկ 2017 թվականի արդյունքներով, 18 թվականի արդյունքներով այդ ժամանակ եկամտային հարկի գիտեք երաստիճան էր, եւ միջին եկամտային հարկը 25.2% էր։ Այսինքն հիմա ոչ միայն այդ ցուցանիշն է ավելացել, մարդկանց աշխատավարձը, անվանական աշխատավարձը 57.800 դրամով, այլ նաեւ նրանք հիմա 22 թվականի դրությամբ միջինում 4% ավելի պակաս հարկ են վճարել, 4.2% ավելի պակաս հարկ են վճարել, քան այն ժամանակ, հետևաբար իրական աշխատավարձի ավելացումը շատ ավելի մեծ է եղել։ Եվ վերջի վերջո, այս ամեն ինչը կարող է օրինակ ազդեցություն ունենալ միգրացիայի վրա, թե ոչ։ Իհարկե կարող է ունենալ։ Այն միգրացիան, որը տեղի ունեցել 2000-ականներին, այդ բացական միգրացիան, այն բացական միգրացիան, որը տեղի ունեցել 2010-ականներին, այս ազգային ժողովում, այս ամբիոնից մենք բազմաթիվ անգամ խոսել ենք, եղել են հրապարակումներ, որ դրանք իրականությանը չեն համապատասխանում, ապացույցներ ենք ներկայացրել, ազգային վիճակագրական ծառայության թվեր ենք ներկայացրել, դրանց չեմ ուզում անդրադառնալ, բայց մի ցուցանիշ կա, որ ուզում եմ անպայման անդրադառնալ։ 2018 թվականից մինչև 2022 թվականն է ներառյալ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի ներգություն, Հայաստանի Հանրապետություն մտած եւ Հայաստանի Հանրապետությունից դուրս եկած մարդկանց տարբերությունը կազմում է պլյուս 32.360 մարդ։ Այսինքն Հայաստանի Հանրապետություն 32.360 մարդ ավելի շատ մարդ է մտել, քան Հայաստանի Հանրապետությունից դուրս է եկել։ Այսինքն մենք սա մի ժամանակաշրջան է, սա մի ժամանակահատված է, երբ որ մենք ունենք դրական միգրացիա, այսինքն սա մի ժամանակաշրջան է, երբ որ մենք ոչ թե պետք է խոսենք արտագաղթի մասին, իհարկե արտագաղթող մարդիկ էլ կան, բայց կան նաև ներգաղթող մարդիկ, եւ ներգաղթող մարդկանց թիվը 32.360-ով ավելի շատ է, քան արտագաղթող մարդկանց թիվը, եւ սա ուղիղ հայելային արտացոլանքն է այն տնտեսական քաղաքականության եւ այն թվերի, որը ես ներկայացրեցի, որովհետեւ վերջի վերջո մարդիկ այդ ամեն ինչը զգում են, եւ ինչ էլ մենք ներկայացնենք, մենք հակառակ կարծիքը այստեղից ներկայացնենք, դրական բացական, մեզ մարդկանցից լավ ոչ մեկ դա չի զգում, եւ այս 32.360 մարդուց լավ ոչ մեկ չի զգում, ինչպես օրինակ այն մի քանի 100,000 մարդկանցից, որոնք օրինակ 2010-ականներին Հայաստանը անվերադարձ լքել են, այսինքն այն ժամանակ էլ մի քանի 100,000 բացական միգրացիոն սալդո է եղել, այդ մարդկանցից լավ ոչ մեկ չի զգացել Հայաստանում տնտեսական իրական վիճակը, եւ այս մարդկանցից լավ ոչ մեկ իրականում չի զգում։ Եվ այս առումով կարծում եմ, որ այո, մենք փաստացի, եթե այսպես մի քիչ կարողա, չգիտեմ ինչքանով ճիշտ է այս մասին ասել, բայց եթե մենք կարողանում ենք
հիմա այս իրավիճակում նման արտաքին խնդիրների ունենալու պարագայում, նման անվտանգային միջավայրում ապրելու պարագայում կարողանում ենք այսպիսի բարձր տնտեսական աճ ապահովել, ես ուղղակի պատկերացնում եմ, թե հայ ժողովուրդն ու Հայաստանի քաղաքացիները ինչպիսի պոտենցիալ ունեն, եթե նրանց համար ուղղակի ապահովի ինչ-որ մի ժամանակաշրջան, խաղաղ ժամանակաշրջան, երբ որ նրանք ուղղակի չեն մտածի անվտանգության մասին և կմտածեն արարելու, աշխատելու, սովորելու, ստեղծագործելու։ Ուղղակի նման իրավիճակում Հայաստանի Հանրապետության թռիչքաձև տնտեսական աճը կարող է այնպիսի հրաշքների մասին խոսել, որի մասին հետագայում կարող են անգամ գրքեր գրվել։ Եվ իրականում հենց նրանք, ովքեր խաղաղության դարաշրջան չեն ուզում կամ խաղաղության վախենում են այդ խաղաղության դարաշրջանից, հենց վախենում են, կարծում եմ, հենց այդ ապագայից ու այդ հեռանկարից, որովհետև խաղաղության պարագայում ես ուղղակի վստահ եմ, եւ բնակչության ներգաղթը տեղի ունենալու Հայաստան, եւ տնտեսական մեծ աճի պոտենցիալի հնարավորություններ են բացվելու, եւ հետեւաբար ես կոչ կանեմ կառավարությանը ուղղակի կենտրոնանալ, շարունակել, հավատալ ու աշխատել խաղաղության օրակարգի վրա, որովհետև այդ օրակարգի լինելիության պարագայում մենք ամեն տարի ուղղակի պարզապես զեկուցելու ենք այսպիսի թվեր, որովհետև ես վստահ եմ մեր քաղաքացիների, մեր ժողովրդի պոտենցիալի վրա, և ընդամենը մեզ պետք է որպես կառավարություն ապահովել դա և աշխատել դրա վրա։ Մնացածը կարծում եմ մեր քաղաքացիները շատ լավ կանեն, և այդ մեծ պոտենցիալը մենք ունենք։ Թեև այսքանը շնորհակալություն, հանձնաժողովը բնականաբար քննարկել է, տարբեր կարծիքներ են եղել, բայց հանձնաժողովի մեծամասնության կարծիքը բնականաբար դրական է եղել կառավարության գործունեությանը 2022 թվականին։ Շնորհակալություն։